Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է, երբ հարցնում են ինչ ես արել այդ 8 միլիարդ դոլարն, ասում է՝ զենք եմ գնել, հավատում եք։ Չէ, ում համար ա զենք գնել։ Եթե, օրինակ, դու եկել ես հոժարակամ, ես տալիս եմ, զենք ինչի համար եմ առնում։ Ինչ ուզում են, այդ մարդը հոժարակամ տալիս է։ Ես չգիտեմ էդի ճիշտ ա թե սխալ, բայց դե էլ զենք ինչի եմ առնում։ Ինչի համար ա զենք առնում։ Ում համար ա առնում։ Զենք են վաղտ էր պետք, որ այդ երեխեքը սաղ կոտորվան, գնացին կոտորվան։ Որն էլ եկավ իվալիդ, էլ մարդ էլ չի։ Էլ հիմա զենք առնում ա, մեկ Ալիևը ինչ պետք ա, ինքը վերցում ա, այդ մարդը տալիս ա։ Էլ զենք առնում են ջանի։ Ինչին ա պետք։ Այդ նոր ղեկավարություն որ գա, կարող ա զենք պետք է լինի։ Այդ ժամանակ թող առնեն։ Թող առնեն, թող թոշակներն էլ կրճատեն, առնեն։ Բայց հիմա առնում են, ինչ անի, իրան պետք չի զենքը։ Ինքը կամավոր տալիս ա, ինչ իրանց պետք ա, էլ ինչա զենք առնում։ Հա, այն վաղտ ինքը ասում էր, այդքան պարտք են արի պարտք, ինքը ավելի շատ արեց։ Ինչ բանած հակառակն արեց։ Ասում են զենք են գնել, հավատում եք։ Բա որ ա զենքը։ Չեմ հավատում։ Սուտ են ասում։ Այն զենքերն չի թողեց Ղարաբաղ եկավ։ Զենք առնողը։ Հա։ Համ էլ որ զորքը վերացնել է, էլ զենքն ինչ անելի։ Հա։ Այ քեզ բան։ Զենք ինչին է պետք, հետո ա կրակելու, օգտագործելու։ Եթե ասում է, մեզի պետք չի զինվոր, մենք բան ենք, այդ անտեր նշանը կպցրիր դոշին, ինչ ամոթ ա, խրտվիլակ։ Ամբողջ օրը սաղ պետությունները ձեռ են առնել դրան համար։ Հա, լսել եմ 8 միլիարդ չի, ասում է 15 միլիարդ, այն ինչ սուտ ա խոսում։ Սուտ ա խոսում, հələ մի հատ նայ դրանց վիլաները։ Ես տաքսու շոֆեր եմ, ես ասենք մարդկանց հետ շփվում եմ ու քշում եմ Երևանում։ Ես ասեմ մարդկանց հետ շփվում եմ, սաղ դրա անունը լսելուց զզվում են։ Այն աստիճան են զզվում, որ ասում է, որ հանկարծ խոսք ա ելնում, ասենք, ասեմ ումը պետք է ընտրեք, ասում ախպեր, խո դու նիկոլական չես, ասում է, տաքսիստների մեջից մի քանի հոգի կան նիկոլական են, ասում է, անես մի հատ, ասում է, թռնում են դեմքներից, վախում ենք խոսանք։ Ասում է, զզվում ենք, ասում է, դրա անունը լսալուց։ Դե թող էթա համի ժողովրդին ամսի 7-ին կտենանք, էլի ժողովուրդը իրան ձեն կտա, թե Սամվել Կարապետյանին ձեն կտա։ Ստե միակ մարդ ես տենում եմ Սամվել Կարապետյան։ Ու թող Սամվել Կարապետյանի անունը չաղավաղեմ։ Ու ես ասում եմ, ինչքան մոտիկ մարդ ունեմ, ինչքան ծանոթ ունեմ, սաղին անենց եմ անելու, որ ճիշտը մարդիկ իմանան, էդան ընտրեն Սամվել Կարապետյանին։